Եկեղեցին երկնային կառույց է, Աստծո ձեռքով կառուցված, հաստատված, հիմնված, դրված երկրի վրա, թեկուզ երկրի վրա, բայց նա երկնային կառույց է, նրա հեղինակը, ծագում տվողը, ստեղծողն արարիչը Աստված է, Քրիստոսն է, Քրիստոսը իր արյունով գրնեց եկեղեցին, և եկեղեցին Աստծո տունն է, և Աստված իր տունը կառուցելու համար, ասենց ասած, այդ կառույցի համար անհրաժեշտ շնորներն ու պարգևներ է տալիս, որպեսի հմուտ իմ Աստծուն, Աստծո հոգով լցված, ասենց ասած զորավոր մարդիկ լինեն այդ կառուցողները, որպեսի Աստծո ուզած կառույցը կառուցի, որտեղ Աստծո կառույցը կատարյալ է, թերություններ պիտի չլինեն, դրա համար Աստված կատարյալ պարգևներ է տալիս իր ժողովրդին, և Աստծո այդ կատարյալ կարևորագույն պարգևներից էր առաջնորդական պարգևները, ես ձեզ համար կարդացի Եփեսացիս թղթից, եթե հիշում եք 4-րդ գլուխ 11-ից 16 խոսքերը, այնտեղ խոսում է պարգևների մասին, որ Աստված տվեց իր ժողովրդին, և խոսում է պարգևները տալու Աստծո նպատակի մասին, Քրիստոսի նպատակի մասին, Քրիստոսը իջավ և բարձրացավ, ինչպես գրված է, գերի արեց գերությունը և պարգևներ տվեց, և ոմանց տվեց լինելու առաքյալներ, ոմանց մարգարեներ, ոմանց ավետարանիչներ, ոմանց հովիվներ, ոմանց վարդապետներ, և հետագայում նաև ասում է շատ կարևոր բանը, այս ծրագրեր են նրանց ձեռքով իրականացվում Աստծո կողմից իր ժողովրդի մեջ, եկեղեցու մեջ և նաև եկեղեցուց էլ դուրս, և այդ կարևոր ծրագրերը թվարկվում է սուրբերի կատարելության համար, այսինքն նրանց գործը նպաստելու է, բերելու է նրան, որ սուրբերը կատարելության է տան, իրանց միտքը, գաղափարը, հասկացողությունը, ճանաչողությունը կատարյալի դեպի գնա, կյանքը կատարյալի գնա, ամենքս հասնենք Քրիստոսի կատարյալ հասակի չափին, ամենքս ճանաչենք Աստծուն ճշմարիտ ձևով և միասնական ճանաչողություն ու միասնական հավատք ունենանք, ամենքը երեխա չմնան, աճեն, մոլորվով շուտ խաբվող չլինեն, ինչպես եղբայրը նոր ներկայացրեց, այլ հմուտ լինեն Աստծո խոսքի մեջ, վարդապետությունով, ճշմարտությունով Աստծո կրթված լինեն, որ երեխա չմնան, և այդ գործը իրականացնում են Աստծո ծառաները, այդ գործը իրականացնում են այս պարգև ունեցողները իրենց միասնական ծառայությունով, այո, կարևոր նպատակ են, մեծ նպատակ են, կատարյալ նպատակ են, իսկ կատարյալ նպատակ իրականացնելու համար կարևոր ու կատարյալ պարգևներ են պետք, և Աստծո հոգին, այո, տալիս է այս պարգևները եկեղեցուն, բայց սա է հարցը, այդ կատարելության ծրագրերը մարդու կյանքում կիրականացվի այն ժամանակ, երբ որ մարդը ընդունում է այդ պարգև ունեցող մարդկանց, հնազանդվում է նրանց, թույլ է տալիս, որ Աստծո հոգին նրանց միջոցով իր որոշած իրականացնի իր կյանքում, բայց եթե հակառակություն կա, եթե անարգություն կա, մերժել կա, հպարտանալ կա, ասենք Աստծո պարգև ունեցողների վրա, չի իրականան այդ ծրագիրը, որովհետև իրականության մեջ, ինչպես ես անցած անգամ նշեցի, չկա մեկ ուրիշ ճանապարհ, որ Աստված քեզ պիտի քո կյանքում իրականացնի սա, եթե կա ծառա, օգտվի նրանից, եթե չես օգտվում, անարգում ես, ուրմս Աստված էլ քեզ անարգելու այդ հարցում, այսինքն մերժելու այդ ծառայի գործի փոխարեն ուրիշ ճանապարհով քեզ այդ օրհնությունը հասցնելը, չի լինելու, հստակուզ ես կուզեմ ձեզ համար կարդամ Մաթևոս ավետարան 10-րդ գլխում, որ Տերը խոսում է իրեն ընդունելու և իր ծառային ընդունելու և դրա արդյունքի մասին, 10:40-41-ը, ով որ ձեզ ընդունում է, ինձ է ընդունում, և ով որ ինձ ընդունում է, ինձ ուղարկողին է ընդունում, ով որ մարգարե է ընդունում մարգարե աննով, նա մարգարեի վարս կառնի, ով որ արդար է ընդունում արդարե աննով, արդարի վարս կառնի, ուշադրություն դարձրեք, իրականության մեջ Տերը իրեն ընդունելուն հավասարացրեց Աստծո ծառային ընդունելը, կամ իրեն մերժելուն հավասարացրեց Աստծո ծառային մերժելը, հասկանում եք, սա արդեն ինչ է նշանակում, եթե եկեղեցում կա օրինակի համար ինչպես տգրածը մարգար է, և մարդը մերժում է նրա խոսքը, գործը, անարգում է, բանի տեղ չի դնում, ուշադրություն չի դարձնում,
Սովորական մի մարդու խոսքի տեղ է դնում, կարծես թե սենց կար այս էլ ասի, կար այն էլ ասի, կար սխալվի եւ այլ եւ այլ, այսպես մոտ, այսպես է մոտենում, դեր ասում է, դու մերժում ես ոչ թե մարգարեն ուղակի, մերժում ես իմ ուղարկածին, իմ դրածին, դու ինձ ես սրանով մերժում, ես որոշել եմ հենց նրա միջոցով քեզ մարգարեական վարսկ տալ, այսինքն ինչ է նշանակում մարգարեական վարսկ, այսինքն մարգարեի աշխատանքով ինչ պիտի իրականացնեի ես քո կյանքում, ով մարդ, ինչ էի որոշել անել, նրա ձեռով պիտի դա անեմ, նրան մերժեցիր, դու ինձ ես մերժում, ես էի որոշել, իմ ծրագիրն էր, որ ես նրան դրել էի քո համար։ Հասկանում եք, սա ինչ է նշանակում։ Նշանակում է մերժել տիրոջը։ Այսօր շատերը շատ թույլ են ես ընկալում։ Իրանց թվում է, թե իրանք մերժելով ուրիշ տեղից հաջողություն կունենան։ Այդ գիտեք ինչի նման։ Այսօր կարա մարդը Քրիստոսին մերժելով ուրիշ տեղից փրկություն ունենա։ Հարց եմ տալիս։ Մարդը կարա Քրիստոսին մերժելով ուրիշ տեղից փրկություն ունենա։ Չի կարա, չէ՞, դուք համոզված եք, որտե՞ղ Սուրբ Գիրքն ասում։ Էլ ուրիշ անուն չկա, որով կարելի լինել երկրի վրա փրկվել։ Չկա տես բան։ Նույն ձևի, այստեղ Տեր ասում է, իրանց մերժելով դուք ինձ եք մերժում։ Եվ հետաբար այն ինչ որ պիտի իրականացվեր, ես չեմ իրականացնի։ Ես չեմ անարգի իմ ծառային։ Ես չեմ անարգի իմ ծրագիրը, իմ որոշումը, ես այսպես եմ որոշել, ուրմս այսպես պես ճանապարով քեզ պիտի հասնեմ, վարսկ տամ, աշխատանք կատարեմ և դու աճես կատարելության ասնես, չէ, ուրմս չի կատարվի քո կյանքում, սա իրականությունը, ժողովուրդ ջան, ես չեմ չափազանցեցնում, սա իրականությունը, սա էլ ընես մի բան չի, ուշադիր եղեք, օրինակի համար, մարդ ասի, դե, թող չի բանչանի, օրինակ, առաքյալը թող չի գործի ինձ հետ, այդ բացը ես կլրացնեմ ինքնուրույն, կհասկանամ եւ այլ եւ այլը, կառաջնորդվեմ եւ ինձի հաջողության ճանապարհներ կշինեմ։ Էդի երկրավոր գործ չի է եւ կամ երկրավոր մի, ասենց ասած, կարողություն չի է, որ ասեմ, լավ, էսի չի գալիս իմ պատը շարի, այդ համ պատշարություն սովորեմ, օրինակ եմ ասում, այդ համ պատշարություն սովորեմ կամ իմ պատը շարեմ։ Կարող է երկրի վրա տես բան կարողանաս անես, բայց երկնային հարցերում դու չես կարա աշխատելով, կարդալով, աղոթքանելով, ասենց ասեմ, հասնես այդ շնորհքին, որ դու փոխարինես օրինակ առաքյալին, փոխարինես օրինակ մարգարեին քո կյանքում, փոխարինես վարդապետին, չես կարա, որովհետև այդ շնորհքները տվողը երկնքից է, Աստծուց է, Սուրբ Հոգին է, Քրիստոսն է։ Նա էլ որոշել է իր ձևը, մոտեցումը, ծրագիրը, հնազանդվի, ոչ թե ուզում ես Աստծո ձևը մոտեցում փոխես, ով մարդ, որ մսա լուրջ է, այո, որ պետք է մարդը գիտակցի, հասկանա, եւ երկրորդ շատ կարևոր շեշտադրում եմ ուզում ասեմ, ժողովուրդ ջան, Աստծո այս պարգև ունեցող առաջնորդները, պատահական չի Տեր ասում, հնազանդվեցեք, ես անցած անգամ համարներ կարդացի, կարամ հիշեցնեմ հիմա ուղակի համարները, բայց չկարդամ, Եբրայեցի 13-ի 17-ը, 7-ն էլ նաև, առաջի Թեսալոնիկացի 5-ի 12-ու 13-ը, եւ այլը, որ ասում հնազանդվեք ձեր առաջնորդներին, նրանք Աստծուց են դրված քո ձեր հոգիների համար հսկում անեն, ու Աստծո առաջին էլ նաև իրանք ինչ որտեղ, ոչ թե ինչ որտեղ կնենք սխալեր բառ, պատասխանատու են հենց լիարժեք, Աստծո առաջին ձեզ համար, նրանք էլ գիտեն իրանց պատասխանատվությունը, այդ պատասխանատվությամբ էլ իրանց գործը ձեր հետ անում են, այսպես է, հնազանդվեք, պատահական չի, որովհետև երկրորդ շեշտադրում ես, շատյուն ասեք, առաջնորդ ասեցի, առաջնորդ լինել այդ նշանակում առաջ ընկած, հետևից էլ տանող, սենց կոպիտ ասեմ, մեր ոնց որ ասած ավելի հասկանալի լեզով, առաջ ընկել, գիտի ճանապարհը, գիտի ուր է գնում, հա, մնացածներն էլ չգիտեն մնացածները, քանի որ գիտեցող կա, լսում են, գնան հետևից, ճիշտ ճանապարհով գնան, ես նշանակում առաջնորդ, այսինքն մի քիչ ուրիշ ձևով խոսեմ, առաջնորդը ավելին գիտի և ավելին է տեսնում, որովհետև այն հոգին, որ իր վրա է, մյուսների վրա չկա, ես չեմ ասում Սուրբ Հոգի չկա մնացածներ վրա, այսինքն այդ հոգու հատուկ ներգործությունը, որ առաջնորդին տրված է, որ նա ունենա առաջնորդական իմաստություն, առաջնորդական տեսողություն, առաջնորդական զգացողություն, դա ուրիշը չունի, մյուսը չունի, եթե այդ պարգևի մեջ չի, հասկացեք, մարդը պիտի իր համար ֆիքսի, էդ իր համար ընդունի, դրա համար պիտի խոնարհվի,
Եթե մարդը դա չֆիքսես, չընդունես, իրեն հավասար տեսավիր, տեսողությունով, հասկացողությունով, կարողությունով, նա անթատ քննելու է եւ իրա քննությունը առաջնորդի խոսքի սենց է, ես չեմ ասում չքննել, բայց սենց է լինելու։ Կարծես թե ես այնքան եմ հասկանում, որ այս ամեն ինչը, որ կարամ լավ ու վատ, ճիշտ ու սխալ իրա, ամեն ինչ էլ հասկանամ ու ջոկեմ ու բանանեմ։ Չէ, դու մարդը պիտի տենց չմոտենա։ Ես չեմ հասկանում այնպես, ինչպես որ իմ առաջնորդն է հասկանում։ Ես չեմ տեսնում այնպես, ինչպես իմ առաջնորդն է տեսնում։ Եվ հետևաբար շատ բաներ կա, որ ինքը ցույց կտա, իմ համար տարօրինակ կարող է երևալ, խրթին կարող է երևալ, անհասկանալի անգամ կարող է լինի։ Այդպես տիրոջ հետ էլ վարվեցին, բայց շատերը ոմանք հենց այդպես մտածելով, ասենք, թողեցին, ոմանք էլ հակառակ ճիշտ մտածեցին, մնացին, հիշում եք տիրոջ հետ, Հովանով 6-րդ գլուխը կարդացեք, Տերը խոսքեր խոսեց, որ իրենց հասկացողության մեջ չտեղավորվեց, ծանր խոսքերը ասեցին, իր աշակերտները հենց ասեցին, էլ թշնամիները չէ, աշակերտներն ասեցին, ծանր խոսքերը, այս ինչ խոսքեր ասում։ Եվ թողեցին գնացին։ Եխի քո խելքը, ով աշակերտ, քո հասկացողություն ու գաղափարը, Հիսուսի հասկացողության գաղափարին հավասարա, դու քիչ ես հասկանում, շատ քիչ ես հասկանում Հիսուսից։ Ուրեմն ինքը որ խոսում է, քո չհասկան, այդ քո կարողության պակասությունից ու թերությունից է, որ դու չես հասկանում։ Փոխանակ դու մնաս իրա հետ, որ հասկանաս, դու մի հատ էլ հասկացողի տեղ ես քեզ դնում ու Հիսուսին էլ սխալ ես անում ու հեռանում ես։ Տերը դարավ են մյուս 12-ին էլ հիշում եք, ասես, դուք էլ եք ուզում գնաք։ Ինչ ասես Սիմոն Պետրոսը աշակերտների անունից, ասես, Տեր, ուր գնանք, քո մոտ է կենթանի խոսքերը, մենք տեսանք, հավատացինք, որ դու ես Աստծո որդին, Աստծո Քրիստոսը, հետո ինչ չենք հասկանում, մենք գիտենք մեր անհասկացողությունից, պակասությունից է, որ չենք հասկանում, բայց գիտենք, քո խոսքերը կենթանի խոսքեր են, շատ ավելին ես մեզանից իմանում, և դու Քրիստոսն ես, կենթանի խոսքեր ունեցողն ես, այս խոսքերն էլ է կենթանի խոսքեր, կյանք տվող խոսքեր, մենք չենք հասկանում, նրանց նման չէին ասում, ծանր խոսքերա, վատ խոսքերա, չենք հասկանում։ Եվ հիշեք, օրինակի համար օրինակ հիշեցնեմ մեկ ուրիշ, ասենք, երբ որ Եղիսեի մոտ գնաց բանը, Բորոդ Նեմանը, Ասորի զորապետը, երբ որ Եղիսեն բան ասեց, իր համար շատ խրթին երևաց, այն մարդ ասեց, ես ձեռը առնում ես մարդն ձի, կարելի ասել, դա բան, այդ ձև էլի, իմ մեջ մի քիչ մեկ, ձեռը առնում ես, ինչ անձի ասում, ես չէի կարա, գնայի մեր մոտի մաքուր գետերի մեջ սուզվեի հլնեի, որ պտի գնամ Հորդանանի մեջ 7 անգամ սուզվեմ հլնեմ, ես էլ ձևա բժշկության, ես էլ գիտեի, ես է հլնելու է, հիշում եք չէ խոսքերը, Աստծո անունը իր Աստծոնը կանչելու է, ձեռը դնելու է այն վրա, ես էլ բժշկվելու եմ այսից, իր հասկացողությունը, խելքը, մտածողությունը հավասար դարձրեց Եղիսեին, դրա համար մարգարեի վարձ չէր արդեն ստանում, այսինքն առանց բժշկվելու հետ էր հետում, որ այդ մարգարեով կարար ինքը բժշկվեր այդ անբուժելի հիվանդությունից, բորոտությունից, հետ էր հետում, բայց փառք ասում, որ կողքը ասենց ասած լավ ծառաներ ուներ, բարի խրատատուներ ուներ, համոզեցին, ասեցին, արա էլի, տիրո Աստծո ծառան, որ ասում է մարգարեն, ասում է արա, գնա ծարես, մտավ Հորդանան 7 անգամ մտավ լավ և բժշկվեց։ Ես այսօր հենց այդպիսի բանը շատ եմ լսել Աստծո ժողովրդից, որ Աստծո ծառան առաջնորդը, հենց Միլազ աղբերը, ասում է սենց արա, անգամ իրենք չեն էլ պատկերացնում, այդ անելով խի պտի հաջողություն լինի, կամ այդ հարցի լուծում լինի, բայց հնազանդվում են, գնում են, անում են ու հաջողություն արում, գալում ասում են, իրոք հաջողություն եղավ, այսքա երբ որ լսեցին, հնազանդվեցին, բայց խելքները չէր կտրում, խիտ էս պտի լինի, ոչ իրանք նախ հասկանում էին, ինչ պտի անեն, չէին կողնորոշում, ոնց որ տուփիկա, ոնց անենք, որ այս հարցը լուծում ստանա, այս թշնամիներից ազատվենք, այս խնդրի մեջ, ասենք, ողորմություն լինի, լավ հետևանք ունենանք, ճիշտ քայլ կատարենք, չէին հասկանում, քայլ չէին կարող գցում, հասկանում, հարցնում են, եղբայրը խորհուրդ է տալիս, մարդկա ասել է իրաբերում, ես չհասկացա, խիտ են ծանելով պտի լինի, բայց տիրոջ ծառան ասում, հավատում եմ, ինքը Աստծո ծառան ուղված, գնաց արդյոք հրաշք, ասենց կարելի ասել, զարմանալի հետևանք, լուծումը եղավ այդ հարցի։ Եվ հետևաբար ինչ եմ ասում, եթե մարդը չընդունի այսպես, որ ինք դիմացինը առաջնորդը, այսինքն իր առաջից գնացողնա, որը գիտի ավելին և շատ ավելին, ու տեսնում է ավելին և շատ ավելին, քան ինքը, եթե սենց մտածի ինքը կօգտվի,
Շատ բաներ գուցե չհասկանալ, ասի, բայց համոզել է Աստված ինձ արդեն այս մարդու կյանքով, որ ինքը Աստծո դրված առաջնորդ է։ Եթե ասում է ամեն, վերջապես գիտեք ինչ, այնպես չի, որ ամեն ինչը պիտի սենց ասած, առաջնորդը գա, բացատրի, բաներ կա, կբացատրի, բան չունեմ ասելու, որ ինչ որ ինքը տեսնում է, դու էլ տեսնես, ով մարդ։ Եվ ասես ամեն, բայց բաներ կա կարող է չբացատրի, ասի, սենց պետք է արվի, որ ասում է լսողը լսի, զանցանողը զանցանի։ Ժամանակ չկա, կտրուկ դրվի շատ բաներ։ Այսինքն, բայց դեպքում ոնց պիտի անես։ Չէ, ինձ չբացատրվեց, ես չեմ անի, դե գնա բան արա, մի արա, մի հնազանդվի։ Լտենանք հաջողություն կունենաս, թե չես ունենա։ Վերջապես Աստված այդ մարդու կյանքով ապացույց է տվել, որ սա իմ ծառանա, որ ես եմ իրան առաջնորդում, իր բարյանի խոսքը, իր առաջնորդությունները ինձանից են, հերիք է քեզ, պետք չի, ամեն րոպե քեզ ապացույց տրվի, դե սենց է, դե նենց է, բացատրություն տրվի, դե սենց է, դե նենց է, դրա մայր սենց պետք է արվի, պահ կարող է գաս, չէս, չասվեր, ժողովուրդ ջան, բայց կա ամքո տեսած ու լսածը ինչի համար է։ Եվ դրա համար մենք պիտի իրոք էսի մեր համար ֆիքսենք, հակառակ դեպքում մենք հակ վիճելու ենք, հա, սենց ասած սխալ ենք տեսնելու առաջնորդին, հա, չենք հնազանդվելու, ես հիշում եմ Իլիզաֆերը մի երազ պատմեց, երազը երկար էր, կներեք, բայց վերջի հատվածը այսպես էր, ժողովուրդ ջան, Աստված ասում է, Տերը ասեց, Տեր Հիսուսը, ասես վերցրու քեզ այդ մի քանի հոգի, Եվ հոտից առաջ անցի, ասում է, հոտն էլ մեծ հոտ էր, քանի հազար բան, մի խոսքով մի քանի տասնյակ հազար, այսինքն որ այդ երազմեջն է, հոտից առաջ անցի, ասում է, որովհետև վտանգներ կան, որ եթե շուտ չտեսնվի, շուտ չնկատվի ու հոտին զգուշացվի, կարող է այդ պահին տեսնես ու զգուշացնես, այլ ժամանակը այլ բան չլինի, հնարավոր չլինի հոտի ընթացքը կանգնեցնել։ Կան ու ընգնեն, թե կու զգուշացնես, բայց այդ հնարավորություն չնի, ասում է, Տերը սենց ասեց, անցի առաջ, որ տեսնես, զգուշացնես, ես էլ առա մի քանիսին, որ Տերը տվեց, ոնց որ ասա տիրոջից, անցա առաջ, ու եկանք ասում է, գալիս ենք, եկանք մի հատ մեծ, մի հատ խնդիր, խոչնդոտ կա, մի հատ, որ գանը տեղ ընգնեն, հոտը վնասվելու է շատ, կորելու են, ասում է, մենք տեսանք, զգուշացնում ենք, կանգ առեք, Դե մինչև կանգնենք, կգանք ասնեն այդ հոբանին, հեռու են ճիշտ է, բայց քանի որ շուտ ենք տեսել, զգուշացնում ենք, կանգ առեք, ոմանք ասում են, հենց այդ երազմեր, դե մարդ լավ ենք գնում էլի, լավ էլ գնում ենք, սենց լավ, միաբան, հավեսով սենց ասած, ինչ կա կանգ առնելու, ինչ կա որ կանգ առնենք, խի կանգ առնենք, էհա որ դուք չեք տեսնում, այդ չի նշանակում, որ չկա, բայց խի Աստված առաջնորդ դրել, որ տեսնի ձեզ էլ ասի, Բայց բաներ կա ուշադրություն դարձրեք, եթե այդ առաջնորդը տեսնում է, օրինակ համար մեծ կանալա, որ կարան գնան ընգնեն, ու այդ հոտը չի տեսնում, հոտի ժողովուրդը չեն տեսնում, ասի որ կանալ կա օրինակի համար, պետք է շատ հավատան ընդունեն կանգ առնեն, տես չի, իրանք անձամբ չեն տեսնում, հասկանում եք թե չէ, չես կարա ասես տես հենա կանալը, իրանք չեն տեսնում, դու ես առաջ ընկած, դու ես տեսնում, Դրա համար բնականա պտեստեղ հնազանդություն ուղակի լինի, ժողովուրդ ջան։ Այսօրը մասն եմ ուզում ուշացում դարձնենք, այսօր շատերը հենց այդ խնդիրը ունեն։ Այն օրն էլ հենց ինչ մի հատ զրույց եղավ, մի հարց էր, հարցի մասն էր խոսում, հենց աղբեր ասում էր, ասում էր, այդ բանը մի արա, աղբեր ջան, թող այդ ինչ-որ միջավայր մի բանը խմբի հետ կապված, այդ դրանցը հավաքվելը թողեք, վիճում ա, մենք դե որ հավաքվում ենք, ոչ իլը վատ բան չենք խոսում, ոչ մի վատ բան չենք անում, ինչ ենք անում, այս են է, այդ եղբայրն ասում է, կա խնդիր, որ ասում ենք, ունոս պետի հնազանդվենք, քո առաջնորդներն ենք, ես կամ ժամանակ դու պետի արդեն համոզված լինեիր դրա մեջ, կույր-կույր ես հետևեմ, չի մանամ, այդ նույն մարդը կույր-կույր, լավ խապվեց ու ունես մի հատ քայլեր էին կատարում, որ քիչ էր մնում եկեղեցի քանդվեր, հենց ես իմ չեմ ճոռոքացնում, մարգարության մեջ էր Տեր ասում, եկեղեցի քանդվելու եզրինը, հենց այդ մարդկանց գործով էր, հիմա հա, խոնարվեցին, նա ոնց որ ասաց հետ քաշվեցի, բայց այդ արդեն է դիցուցատալն, որ տկարություն կա,
Մարկար իրենց խապեց իր սուտ վարդապետ մարկարեությունով, էլի վստահում են, այսի արդեն երեխություն, երեմ, այլի լբժշկություն, այսինքն այդ բանից վիճակից, տկարացած վիճակից դեր դուրս չեն եկի։ Այդ ոնց է լավ, այդ նույն մարդը, որ ձեզ խապել է և զորացրել է սխալների մեջ, ու դուք տեսակ, ու հիմա նորից վստահում եք, եկել այլի սուտ բանախոսաց, էլի վստահում եք։ Կույր, կույր, բա դու կարաս տենաս, չես տենում, ասում ես կույր, կույր, ոչ եմ հետևի։ Կու պրկություն ես, հնազանդվեց, ասես ամ են աղբեր։ Նույն ձևի տարիներ առաջ, ես հիշում եմ, եկեղեցում մի խումբ էր, ավակվե մի տասնը քանի օքանոց։ Առանձնացել էին իրանց համար, աղոտներ էին անում, իրազ աղբերն ասեց, տենց չի, եկեղեցում էր կարգ կա, կանոն կա, ծառայությունների հետ կապված պարգևի հարց կա, պատասխանատվուներ պետք է դնվի և այլը, որ ամեն մեկը իր համար առանձնանատ մի տասնը քանի ականս խմբեր կազմի աղոտքանի, էկուցել տենաս ես իմ ինչ հրահել է, ինչ կլնի, և ինչ պատասխանեցին եղբորը, դե աղոտքանելը տիրոջիցա, աստուցա, իսկ աղոտք չանելու մեջ ագրգրված է սատանան, որ աղոտ չարվի, ով որ ասում է, որ աղոտ մի արեք, ուրեմն ինքը տիրոջից չի առաջնորդում, ասա սատանայից, այս ենց, անպատվեցին եղբորը, եղբան էլ ասեց, լավ, որ տենց է, արեք, սենց ասեմ, այդ շատ տարիներ առաջ էր, որ ոնց որ ասաց չեք ուզում մնազանդվեք, երևում է, սենց եք մտածում, բայց տեսեք, որ եթե տիրոջից չեղավ, դուք չարիքի մեջ եք ընկնելու, մեղքերի մեջ եք ընկնելու, խիստ եք պատժվելու, հա, ու գիտեք ինչ եղավ, այդ խմբի անդամներից բավականին մարդիկ մի չորսը, ձեր չեմ ասում միշտ տեսակ, բայց խիստ ծանր մեղքեր գործեցին իրար հետ, չարություն արեցին, բռնվեցին, ժողովուրդը տեսավ, խայտառակ ելան, բա որ ասում էր եղբայրը, բա որ ասում էր տիրոջ առաջնորդը, բա իրաց գայանը աշխատում է, աշկը տենում է, այդ ձերը չի տենում, մի հատ էլ մեծ-մեծ խոսում եք, սատանայից է, ով որ չի թողնում, որ բանանի, աղոտք լինի, կարող է լրիվ աղոտները փակում է, ձեզ է կոնկրետ ասում, որտեվ տեսնում այդ խնդիրը, ուրեմն Տերը օրհնի, այո, բան էր կա, որ մեր կյանքում կարող է, հենց հենց էր, այսօր այդ պա մեռնելու, ապրելու ժամանակներն են կարելի ասել, կլսենք ապրենք, չեն լսի կետան, գիտես ինչ, կաղա չարիքների մեջ առաջ ընգնային ավելի հեշտ պրծնեն, իմա մեծ մեջ չարիքների, կաղա ընգնեն ու դուրս չգան, շատ բաներ կասվի, սենցա, տեսել եք երսկամ ժամանակ, որ աստված առաջնորդելա աստու ծառային, հնազանդվեք, չեք հնազանդվի, չկարծեք, թե աստված ձեզ արդարացնելու այն առումը, որ դե պտի համոզվեինք, դե հոգուրկուր չենք հետևելու, հավատացեք աստված չես չի արդարացնելու, աստված հենց իմ նման ասելու, ես իրոչ հոգով եմ խոսում, գիտեիր, տեսար, ապացուցներ տրվեց, որ ինքը աստու, իրա բերանի խոսքը դատարկ խոսք չի, աստու ծառաշնորություն, լսեիր, լսեր, բայդ կամը, որ արել եմ դրանից առաջ տեսել ես, ինչի համար, որ սենց պահեր էլ կա, որ կաղը ոչ մի բացատրություն չտրվի, ասի սենց ա ու վերջ, ուրիշ բան մարդուն չգիտես, գա ասի սենց ա ու վերջ, ասես, բայց դու ինչ եմ անամ, ճիշտ ես խոսում, թե սխալ ես խոսում, հա, բայց դու գիտես, Տերը օրհնի մեր ժողովուրդը, և կուզեմ մի դեպք հիշեցնեմ Սուրբ Գրքից, և կարդա վերջացնեմ, բայց մի բանի հետ կապված, կուզեմ ուշացյուն դարձնեմ, թող ովքեր որ բան են հանդիմանվեն։ Ուշացյուն դարձնեք, որնակ ինչպես է նաև երևում ես, որ տենում ես մարդիկ, որ բան են արե, առաջնորդների իրանց մոտ անարգված են։ Որնակ մարդիկ կան այս ծանր օրերին, թե կուս ծրանից առաջ, երեխեք ունեն բանում, ծառայող, պատերազմի մեջ երեխա ունեն, բայց չեն ասում առաջնորդներին մի հատ աղոտք արեք մեր երեխու համար։ Գիտենք խի ասեմ խի, ոտև իրանք ասում են, դե մենք անում ենք էլի։ Իրանց հավատացեք անգամ աղոտքի հարցում, ես է դրա մեջ համոզված եմ, եթե աստված դրել այնց այդ ժողովրդի համար ունակ հովություն անեմ, իմ աղոտքը հատուկ ա լինելու, միլազ աղբուր աղոտքը հատուկ ա լինելու, և այլը, արսեն աղբուր աղոտքը հատուկ ա լինելու, առանձնահատուկ ձեր աղոտքից ավել է առանձնացված, պարգևի պատճառով։ Բայց մարդիկ կան հենց տենց, այսինքն գիտեք իր, այս նույն այլ է, որ ասում եմ մարդը հավասար ա տենում իրար առաջնորդին, այլ աղոտքի հարցում էլ ա տեսնում հավասար։
Դե ես աղոթում եմ, իմ ընտանիքս աղոթում է, ես ինձ քույր եղբայրը աղոթում է։ Է Մոսեսն էլ էր աղոթում, այդ օրինակը շատ ենք բերել։ Ամբողջ Իսրայելն էլ էր աղոթում։ Բայց պատերազմի հաղթությունը Մովսեսի աղոթքով էր տրվում, կամ պարտությունը Մովսեսի չաղոթելով էր լինում։ Բայց ի՞նչ, թող նրանք հետ նա աղոթքով էր լիներ, էլի։ Եվ կուզեմ այսպիսի համար կարդամ առակած գրքից, սա սկզբից պիտի կարդայ, ուղղակի խոսքի մեջ ոնցոր ասած մոռացանք, առակած 11-14-ը։ Առաջնորդություն չլինելի ժողովուրդը կընկնի, բայց խորհրդատուների շատությունով փրկություն կլինի։ Տեսեք, առաջնորդություն չլինելով, չլինելիս ժողովուրդը կընկնի։ Նայեք ինչ սա նշանակում, ժողովրդին առաջնորդներ են պետք։ Ժողովուրդը ինք իրանով չի կարա կազմակերպի և առաջնորդների տեղը բռնի և առաջնորդներ իրեն պետք չլնեն։ Թե միասնաբար ժողովուրդը, թե անհատական ժողովրդի ամեն անդամը, նրան առաջնորդներ են պետք, չլնի կնգնի։ Առաջնորդություն կարա մեկ ասի, դե Աստծո առաջնորդություն էլի, դի մարդկանց մասին չի, բայց շարունակությունը նկատեք, խորհրդականների, չէ, խորհրդատուների շատությունով կփրկվի, այսինքն խորհրդատուները դրանք առաջնորդներն են, որ խորհուրդ են տալում, առաջնորդում են սենց անենք, անենց անենք, սենց քայլենք, այս քայլը կատարենք, այսպես վարվենք, այն նրանցով փրկությունը կգա, թե չէ կկորի, այսինքն ինքը իրանով չի կարա։ Ես մեկ կարևորությունը, անհրաժեշտությունը, բայց շատեր էսի չեն հասկանում, իրաց թվում է, իրանցով էլ ամեն ինչ կլինի, ինչ է եղել, շպարտադիրը, այսպես։ Ես կի ուշադրել չեն, ինչ ասում առաջնորդը, իմ խրատը էս առաջնորդը ինչ-որ խոսում է, սենց ոնց որ ասում, ոնց որ մեր խոսնը ասում, չորս արակաժներ լսի, ենի հենց են ես բաներ չի խոսում, անգամ եթե առուրյակ բաներից է խոսում, աստծով է խոսում։ Անոք գտնվեցիր, հենց այդ քո անոքության պատճառով այդ հարցերում խնդիրներ ես ունենալու կյանքում։ Տեր օրհնի։ Եվ մի թվոցից 12-րդ գլխից պիտի կարդամ ձեզ համար ու վերջացնեմ ես օրինակը հիշեցնելով ձեզ։ Բացեմ թվոց 12-րդ գլուխը։ Մարիամի և Ահարոնի մասինը, որ Մովսեսի դեմ խոսեցին։ Մովսեսը եթոպածի կիներ առը, իրանք խոսեցին, հակառակվեցին, ընդ որում իրանց հակառակվելը Մովսեսը դե բնական է, քայլ էր կատարել, իրանք այդ քայլին դեմ էին և որպես սխալ էին համարում, և գիտեք ինչներ իրանց զորացնում, որ շատ ժամանակ հենց եկեղեցում մեջ ոմանց այդ բանը հենց այդ ձև Մովս բանի Ահարոնի և Մարիամին նման են իրանք մոտեցում ցուցաբերում, այդ հիմքը էս էր, Մարիամն ու Ահարոնը ասում են, միթե Եհովան միայն Մովսեսի ձեռով խոսած, չէ որ մեր ձեռքերով էլ խոսած, համ հակառակում են, ասում են, մենք էլ ենք Աստծո ծառաներ, հա դուք էլ եք Աստծո ծառաներ, բայց դուք են կարգի ծառաները չեք, որ Մովսեսը, Մովսեսն էր այդ կարգի ծառա, դուք իրավունք չունեք, այտենց հավասարի ձեզ դնեք ու Մովսեսին դնեք ու քննադատեք այդ ձև։ Եվ երբ որ ասում են Մովսեսը երկրի վրա եղած հեզ ամեն մարդկանցից հեզեր, ինքը կռիվ չարեց, դրեց Աստծո առաջին և Աստված պատասխան տվեց, լտեսեք Աստված ինչ պատասխանեց։ Ասում է, և տիրոջ անպա իջավ սյունով և խորանի դրանը կանգնեց և Ահարոնին և Մարիամին կանչեց և երկուսն էլ դուրս եկան և ասաց, հիմա իմ խոսքը լսեցեք, եթե ձեզանից մեկը մարգարել լինի, ես տերս ինձ տեսիլքի մեջ կճանաչեցնեմ նրան կամ երազով կխոսեմ նրա հետ, բայց այնպես չէ իմ ծառա Մովսեսը, որ իմ բոլոր տան մեջ հավատարիմ է, նրա հետ բերան է, բերան եմ խոսում և հայտնապես ոչ թե առակով, և նա տիրոջ կերպարանքը տեսնում է, ինչու չվախեցակ իմ ծառա Մովսեսի դեմ խոսելու։ Տեսնում եք ինչն է բան ասում, ասա չվախեցակ դուք, խի դուք ես ձեր հետ խոսում եմ անենց ոնց որ Մովսեսի հետ, են ինչ որ Մովսեսի հետ եմ խոսում, են ինչպես որ հայտնում եմ, ձեզ չեմ հայտնում, ձեզ երազով, հեռվից, հա էլ եմ խոսում ձեր հետ, բայց ինչ որ Մովսեսը գիտի, տեսնում է, հասկանում է, այն հաղորդակցությունը, որ ես ունեմ Մովսեսի, այդ տերն ասում, ձեր հետ այդ ձևի մոտիկություն չունեմ, խելոք ձեզ պայք, չվախեցակ իմ ծառայի հետ սենց խոսացիք, բայց ոմանք հենց ես օրերի մեջ տենց էլ են, էլի, ընդհանրապես էլի, չեմ վախենում, մենք էլ ենք Աստծո ծառը, համենայն դեպս Տերը մեզ օրհնի, ժողովուրդ ջան, թող մենք իրոք, սա ինչ-որ ես շեշտադրումներն արեցի, շատ կարևոր է,
Աստծո կողմից հաստատված դրված առաջնորդին վերաբերմունքի մեջ, որպեսզի դու առաջնորդի, ասենք ասած, վարձք ստանաս, ոնց որ Տիրոջ խոսքն ասում, այսինքն, այն ինչ որ Աստված որոշել է նրա միջոցով քո կյանքում իրականացնել, այդ կատարյալ ծրագրերը, իրականություն դառնա, չէ՞, զրկված կլինես։ Սա օգնություն է, սա ոչ մեկին, ասենք ասած, կմճտելու, ցավացնելու, հարվածելու նպատակ չէ խոսքը, սա օգնություն է բոլորիս, Սիրողորդ ջան։ Թող Աստված օրհնի, լսենք, նորից եմ ասում, այս օրերը անենց օրեր են, որ կարող ասենք, սենց պետք է լինի, կարող ասվի, այսպես պիտի լինի, գուցե ոմանք ասեն, խի, ինչու, այմար դու չես տեսնում, մենք տեսնում ենք, մենք որ ցույց էլ տան կարողա դու չկարողանաս տեսնել, քո բարին էսա, որ ձեռքդ բռնենք տանենք, առաջնորդ ենք, Տերը օրհնի ձեզ, ուզեմ որպեսի աղոթք անենք, և եթե մարդիկ են, որ տեսնեն այդ մոտեցումը վերաբերմունքը, Աստծո ուզած հաճելի մոտեցումը վերաբերմունքը չունեն իրանց մեջ, իրանց սրտում, իրանց ընտրության մեջ, խոստովանեն Տիրոջը, ներողություն խնդրեն, զղջան Տերը կների և որոշեն ճիշտ Աստուն հաճելի նազանդություն առաջնորդներին ցուցաբերեն։ Աղոթք անենք։